Հրապարակի գործողությունները մեզի կոնկրետ խանգարում են այսօր յուրաքանչյուր աշխատանքին չկապված զինվորի հետ, թե գերիների փոխանակման հարցով, գերիների փոխանակման հարցով, երեք պետք է կատարվեր 62 զինծառայողի հետ վերադարձ, ադրբեջանական կողմը 3 օրով հետաձգվեց, դա անմիջապես կապված է այն ամենիջ հետ, ինչը հիմա կատարվում է հրապարակը, չեն թողում մտնեն աշխատանքները կատարեն, դա ամեն ինչը կապված է, դա հավաքված մարդիկ ոչ մեկ խոսալու իրավունք չունի, մեկը Գևորգ Պետրոսյանը Պողոսյան ազգանունով, Գևորգ Պետրոսյանը 20 օր առաջ կանեց, ասավ ես գնայի Ղարաբաղ, ինչ անեի, ասավ գնայի անմեղ զո դառնայի, այդ իր արունը կարմիր էր, այս երեխեքը որ գնացին, այդ երեխեքի արունը սպիտակ էր, ասում էր ես մնամ ստի ավելի օգուտ կտամ, հենա օգուտ ա տալի, թուրքին ա օգուտ տալի, կան է հրապարակում ճվում ա գործողությունները կայնացնում են, որտեղ ոչ մի գործողություն չի կատարվում, գերիների փոխանակում չեն կատարում, էսի օգուտ ու վատը էնա, որ ադրբեջանական կողմը այդ ամեն ինչը թարմանում ա, հրապարակում ա, որ հրապարակում հավաքված այդ ոմակը, հրապարակում ա, ինչ-որ զինվորների ծնողներն են, կհելել են կառավարության դեմ, այդ ձև հրապարակում, ադրբեջանական կողմը չի հրապարակում, որ Հայաստանը իրանց ոմակն ա հելել հրապարակում ինչ-որ ելույթներ ունենում, վատը շատի շատ վատ ա, որ հրապարակում են, որտեղ հավաքվածները ծնողները, դեթե մի ծնող չկա։ Ուրեմն ես ուզում եմ ավելացնել ամենակարևոր խնդրի մասին, մեր որ մեր երեխաներից մեծ մասը, օրինակ կոնկրետ իմ երեխային ասում ենք, որ հրամանատարին գտել ենք, ասում ենք, քանի որ չի փասվել, որ ինքը զոհվել է, 99%-ով մեզ թվում է, որ նա գերության մեջ է։ Հիմա ես գնում եմ, մոտենում եմ Կարմիր Խաչին, ասում եմ, ես իհարկե այստեղ Ադրբեջանի կանալներից սյուժե եմ վերցրել, որտեղ գերի են վերցնում հենց Թալիշի զորամասի զինվորներին, և ես շատ նմանասում եմ այդ երեխաներին, տղաների զինվորներին, որ իմ տիստումա, որ իմ տղան ա, ես իրանց հիմա Կարմիր Խաչին դիմում եմ, ասում ա, էդի դա փաստ չի, բա ինչն անդով փաստ, եթե հանկարծ, եթե սյուժե չի գցել Ադրբեջանի կողմը, և մեր երեխան գերիա, ես չեմ կարողանալու ապացուցեմ, որ իմ երեխան գերիա ու կարանա տարիներով մնա այդ Բաքվում Ադրբեջանում, ես որտեղից նրանք քո բոլոր փաստերը չեն ներկայացնելու, տարբեր պրոֆիլներից նկարահանելու մեր երեխաներին, որ մենք կտանենք Կարմիր Խաչ ու ասեն, այո, շատ նմանա ձեր երեխային, իա հարցով մենք կզբաղվենք, այսինքն դուրս ա գալի, եթե սյուժե չկա գցած Ադրբեջանի կանալների կողմից մեր երեխաներին, դուրս ա գալի, որ այս երեխաները պետք է տարիներով էլի այնտեղ մնան, ես ամենակարևոր հարցը, բան ասեմ, կներեք էլի քուրս, բան ասեմ, այդ տարիներով մնալը, գիտես ինչ ցուցակա, գիտեմ, այսօր այդ գործողություններից հրապարակե թույլ, այո, հենց դրանից է, ես էլ կոչ եմ անում մեր ազգին, այսօր ինչ կարում ա, օգնի, օգտակար լինի, ոչ թե քանդի, այսօր կոնկրետ կարում ենք գործողություն արեք, օգնեք, եթե ես էլ մնա, եթե ես էլ մնա տարիներով մնալու, այսօր ես ասում եմ, կառավարությունը չի հետալու, կառավարությունը մնալու, կառավարությունը միջև վերջը երախուն գտնելու է տամ տալու է սարի, եւ բոլոր հրամանատարները պետք է պատասխանեն, հրապարակի կայնած ժողովուրդը թուրքի գործն են անում, թուրքի, այո, այսօր իրաք իրաք էս իրեն հայկական պաշտպանությունը թողել է, թուրքի հրաման է կատարում, ուրիշ ոչ մի բան, ես կոնկրետ գիտեմ, թուրքեն հասկանում սրանք ինչ բան են, ես կոնկրետ գիտեմ, Թալիշի զորամասի իր զինվորի համար ամեն ինչ անում, բայց մեր հայրը ոչինչ չեն անում, թուրք իր երեխեքի համար ամեն ինչ անում, բայց մեր հայը ավելի է հրահայը, ես երեխեքումը արեն գնացել, ես ուրեմն ասում եմ, որ Թալիշի զորամասի հրամանատարներից ինչի պետք է մեր երեխեքը այսօր անհայտ կորած լինեն, որովհետև կողքները ոչ մի հրամանատար, ոչ մեկը չի եղել, ու ոչ մի լուր չեն կարողանում, հենց մեզ ոչ մի ինֆորմացիա մեր երեխաներից չեն կարում ընդունենք, ես երեխեքի ինչի մար են գնացել, նա հավ, նա հավ, էլի այս ժողովուրդ, ես երեխեքի ինչի մար են գնացել, աշխատելու են գնացել, խոպան են գնացել, ազգի մար են գնացել, ազգի, ես իսկ սաղ ազգին ա վերաբերվում, ոչ թե մենակ ծնողին, ուրիշ վաղ գոռում են մենք մեր ազգը, ազգի հարցը երեխեքի հարցը, օգնեք մենք էլ երեխեքին, դե մեր թե հեշտ ա, 90 օր արդեն մարդիկ քունդ դադար չունեն,
Մանուկյան պարոն, ինչի՞ մտածեն ծնողների հիմար, ազգի համար թո մտածեն, այս երեխեք հիմար մտածեն։